Նաև կանդրադառնամ մեկ-երկու հարցին Ջևան Չելոյանցի հետ կապված։ Ես տեսել եմ Ջևան Չելոյանցը ինչ է ասել։ Ձեզ հավատացնում եմ, որ ես շատ ավելին եմ լսել իրենից, քան ինքը ասեց այս ասուլիսի ընթացքում։ Փորձել եմ ամեն ինչով աջակցել, որպեսզի իր ասածների գոնե մի ինչ-որ տոկոսը իրականանա։ Ուղղակի ցավով պիտի նշեմ, որ այն ինչ որ ասում է պարոն Չելոյանցը եւ ինչ որ կարողանում է, շատ մեծ տարբերություն կա։ Իհարկե մենք աջակցենք։ Աջակցել ենք ամեն ինչով, փորձել ենք օգնել, բայց հավատացեք ինձ, ես գիտեմ ինչ եմ ասում, պարոն Ջևան Չելոյանցը այսօր մի բան կարող է ասել, 6 ամիս հետո ուրիշ բան, 1 տարի հետո ուրիշ բան, որովհետև երբ ինքը նույն հաղորդման ժամանակ ասում էր, որ Արմեն Նիկողոսյանը ֆուտբոլից չի հասկանում, դրանից ընդամենը ամիսներ առաջ Արմեն Նիկողոսյանի կենացն էր խմում որպես ֆուտբոլի լավ մասնագետ։ Դա չի նշանակում, որ 6 ամիս հետո ինքը այլ բան կասի։ Սա Ջևան Չելոյանցի մասով եւ Իսկ հողատարածքի մասով ինչ որ ներգործություն ֆեդերացիան կարող է ունենալ։ Տեսեք, հողատարածքի հետ կապված այն ինչ ինքը ասում է, ես լսել եմ ընդամենը իր հարցազրույցից, որտեղ այդ մասով ինքը մեզ չի ասել, չի դիմել եւ ես չեմ կարծում, որ այդտեղ ամեն ինչ այնպես է, ինչպես ինքն է ասում։